Կույրաշխարհ հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում են։ Հեռուստադիտողներից մեկը դիմել է Անուշին։ Անուշ, ավելի շատ ներման արժանի է քո հայրը, քան դու, որովհետև նա չի իմացել քո գոյության մասին, իսկ դու իմանալով քո աղջկա մասին թողեցիր անպաշտպան, իսկ հիմա համառորեն չես ընդունում, իսկ պահանջում ես հակառակը։ Մեկ ուրիշ հեռուստադիտող էլ դիմել է Ռոզային. «Ռոզա ջան, Կարենը որոշել է բաժանվի, թող բաժանվի, հասնում է այդ Արմինային. Իսկ ինչ վերաբերվում է երեխուն, ինչքան շուտ ազատվի, այնքան բոլորիս համար լավ. Դու երեխաներ կունենաս Կարենի համար, եթե խելքի գաս»։ Իսկ Եվային դիմող հեռուստադիտողը գրել է. «Եվա ջան, դու քո մոր զոհն ես, Աստված բոլոր երեխաներին պահապան, բոլոր մեր աղջիկները շատ գեղեցիկ են, բոլորին բարի բախտ, տղաներին նույնպես»։ Իսկ Կարենի մայրը տնաքանդ Սաստաժոմ, ինքը կիմանա ոնց տնաքանդ Արմինային առաջնորդի։ «Վայ, Կարեն, ես քո դավաճան ի՞նչն եմ ասել, արածը դուրդ եկավ, դե գնա ու տանջվի, քեզ տեղնա»։